Ուկրաինայի զինված ուժերը տեղեկացնում են, որ այս գիշեր ռուս զինվորականները 17 կամիկադե անօթաչու թռչող սարք են ուղարկել Ուկրաինայի թիրախների ուղությամբ։ Դրանցից 13-ը խոցվել են, իսկ մնացածը չեն հասել իրենց նպատակներին։ Նախնական տվյալներով ոչ մի կորուստ չկա։ Իսրայելի պաշտպանության բանակը գիշերն ավիահարվածներ է հասցրել Հորդանանգետի արևմտյան ափին գտնվող Ջենին քաղաքին։ Հարվածներից անմիջապես հետո իսրայելի ցամաքային ուժերը մտել են Ջենին, որտեղ զինված բախումներ են տեղի ունեցել։ Ըստ իսրայելի պաշտպանության բանակի հաղորդած վերջին տվյալների, գործողության ընթացքում 7 ենթադրյալ ահաբեկիչ է սպանվել։ Պաղեստինի առողջապահության նախարարությունը հաղորդել է 25 վիրավորի մասին։ Տիրախավորվել են պաղեստինյան խմբավորումների կողմից որպես դիտակետ օգտագործվող համատեղ շտաբը, գործակալների հաղորդակցության կենտրոնը և զենքի ու պայթուցիչները ցիկների պահեստը։ Ֆրանսիայում արդեն 6 գիշեր է շարունակվում են բազմամարդ ցույցերը եւ դրանք ուղեկցվող անկարգությունները, որոնք հաջորդել են ոստիկանի կողմից 17-ամյա տղայի սպանությանը։ Ընդհանուր առմամբ անվտանգության միջոցառումները խստացնելուց հետո երկրում ձերբակալվել է 3000-ից ավելի մարդ։ Ըստ Ֆրանսիայի ներքին գործերի նախարարության, անկարգությունների ընթացքում հարյուրավոր ոստիկաններ եւ հրշեջներ են տուժել, տուժած ցուցարարների թիվը չի հաղորդվել։ Ցույցերի ընթացքում հարցակման է ենթարկվել նաեւ Փարիզի արվարձաններում գտնվող Լայլե Ռոզի քաղաքապետի տունը։ Միջադեպից հետո Լայլե Ռոզեն այցելել Ֆրանսիայի վարչապետը և ներքին գործերի ղեկավարը։ Բելարուսը միջնորդություն չի ձգտում, բայց պատրաստ է իր դերը կատարել ուկրաինական ճգնաժամի կարգավորման գործում, այդ մասին հայտնել է երկրի արտաքին գործերի փոխնախարար Յուրի Ամբրազևիչը։ Մեր կարողությունները հայտնի են, եթե պետք լինի, մենք մեր դերը պատրաստ ենք կատարել։ Միջնորդ դառնալու մասին չենք խնդրում, նախագահը բազմիցս է դա ընդգծել, բայց պատրաստ ենք տրամադրել այն ամենը, ինչ ունենք եւ արդյունք ապահովել, ասել է Ամբրազևիչը։ Նրա խոսքով Բելարուսը հետաքրքրված է ռուս-ուկրաինական խաղաղության գործընթացով սեփական անվտանգությունն ապահովելու համար։ Հռոմի Ֆրանցիսկոս Պապը հայտարարել է, որ վրդովված է Ստոկհոլմում Ղուրանի այրման միջադեպից և նողկանքի զգում նման գործողություններից։ Ցանկացած գրքի, որը ժողովուրդը սուրբ է համարում, պետք է վերաբերվել ակնածանքով, ելնելով հավատացյալների նկատմամբ հարգանքից։ Խոսքի ազատությունը երբեք չպետք է օգտագործվի որպես պատրվակ ուրիշներին վիրավորելու համար, ասել է Հռոմի Պապը։